Տարադրամի 24-7 փոխարկում Fast Bank-ում. Մոսկվայում ՀԱՊԿ խորհրդարանական վեհաժողովի նիստը ստացվում է առանց հայկական կողմից որևէ ներկայացուցչի։ Հայաստանը հերթական անգամ մերժում է մասնակցությունը ՀԱՊԿ վերջին բոլոր միջոցառումներին, բացառությամբ 3 Մոսկվայում ԱՊՀ երկրների կառավարությունների ղեկավարների հավաքին, որտեղ պաշտոնական Երևանը մասնակցեց փողվարչապետի մակարդակով։ Թեմայի շուրջ իմ գործընկեր Սիրանուշ Պապյանը կզրուցի քաղաքագետ Ազատ քաղաքացի ՀԿ ղեկավար Հովսեփ Խորշուդյանի հետ։ Սիրանուշ, համեցիր։ Շնորհակալություն Արթուր, ինչպես նշեցիր, Մոսկվայում հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ երկրների խորհրդարանական վեհաժողովին Հայաստանը չի մասնակցում, իսկ ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը ավելի վաղ հայտարարել էր պատճառը ՀԱՊԿ-ից Երևանի դժգոհություններն են։ Զրուցելու են քաղաքագետ Ազատ քաղաքացի հասարակական կազմակերպության ղեկավար Հովսեփ Խորշուդյանի հետ։ Պարոն Խորշուդյան, բարև ձեզ, շնորհակալ եմ ձեզ միանալու համար։ Շնորհակալություն, պարզապես ոչ թե քաղաքագետ, այլ վերլուծաբան երևի։ Շատ լավ, պարոն Խորշուդյան, ինչպես է գնահատում Հայաստանի հերթական մերժումը, թեև գիտենք, որ ԱՊՀ տարբեր միջոցառումների մասնակցությունն էլ մերժվում էր, բայց բացառությամբ Մոսկվայում 3 ԱՊՀ երկրների կառավարության ղեկավարների հավաքին մենք մասնակցեցինք փող վարչապետի մակարդակով։ Այս հանդիպումների մերժումները մի կողմ, բայց Հայաստանը ինտենսիվ քննարկում է վարչապետ Նիկոլ Փաշինյանը կմեկնի Սանկտպետերբուրգ, թե ոչ կմասնակցի արդյոք դեկտեմբերի 25-ին և 26-ին ԵԱՏՄ տնտեսական խորհրդի և ԱՊՀ ղեկավարների խորհրդի կայանալիք նիստին, թե ոչ։ Ձեր կարծիքը խնդրեմ, համեցեք։ Ես մի անգամ չէ, որ բարձրաձայնել եմ կարծիքը, որ Հայաստանը չպետք է մասնակցի ոչ ԱՊՀ, ոչ ԵԱՏՄ և ոչ էլ ՀԱՊԿ առավելևս որևէ միջոցառմանը։ Այն դավաճանությունից և այն ուխտադրժությունից հետո, որը Ռուսաստանը թույլ տվեց իրեն Հայաստանի հանդեպ, բավականին տարօրինակ է, որ Հայաստանը մասնակցում է նման կարգի թեկուզ փոխվարչապետի մակարդակով Ռուսաստանի ղեկավարած որևէ միության հավաքին, հա՞։ Նույնը վերաբերում է սպասվող Սանկտպետերբուրգում, ուրեմն ԱՊՀ և ԵԱՏՄ միջոցներին, սխալ ուղերձ կլինի մեր նոր սպասվող, այսպես ասենք, դաշնակիցներին, արևմտյան դաշնակիցներին, որովհետև այն ԹԱՊԸ, որը առել է հայ-եվրոպական և հայ-ամերիկան համագործակցությունը, պետք է որևէ խոչընդոտ չունենա, պետք է արագացնել, զարգացնել, որովհետև մենք շատ ժամանակ չունենք իրականում, և միակ այսպես արդարացումը, հա, որ հապաղում է իշխանությունը դուրս գալու այդ կառույցներից, դա այն է, որ գուցե սպասում են, որ ձմեռը անցկացնեն և ծանր բեռ չնստի հնարավոր ռուսական սանկցիաները Հայաստանի տնտեսության վրա, բայց դա չի նշանակում, որ դա նաև արդարացում է, որ մասնակցեն ուրեմն Ռուսաստանի կազմակերպած որևէ հավաքի։ Հասկանում եք, երբ որ մենք ունենք բոլոր հիմքերը, հատկապես բարոյական հիմքերը, իսկ Ռուսաստանը ամեն ինչ փորձում է հիմնավորել բարոյական դաշտում, նաև Ուկրաինայի դեմ իր ագրեսիան, ինչպես մենք տեսանք Պուտինի վերջին ելույթներից, հա, բառացիորեն այսօր թե երեք նաև զինված ուժերի հետ իր հանդիպման ժամանակ ինքը էլի սկսեց հեքիաթներ պատմել Ռուսաստանի ծավալապաշտությունը հիմնավորելու համար Ուկրաինայի հանդեպ, և նույնը ինքը չի կարող ասել Հայաստանի մասին, որովհետև ակնհայտ է ամբողջ աշխարհի համար և նույնիսկ ռուսական բազմաթիվ շրջանակների համար, որ Ռուսաստանը ուղղակի դավաճանեց իր պայմանագրային պարտավորությունները, հատկապես նաև և իր դաշնակցին, պաշտոնական դաշնակցին Հայաստանի իր գործողություններով, իր քայլերով, և դա մենք չպետք է մեզ թույլ տանք չօգտագործել դա, մենք պետք է դա անպայման օգտագործենք և մեծացնենք դիստանցիան, որպեսզի կարողանանք վերջապես օգտվել, եթե ոչ առիթից, բայց անդրենք պատճառ, ոչ թե առիթ, այս պատճառը պետք է մենք օգտագործենք, Ռուսաստանի պահվածքը որպես պատճառ, և սկսենք ամրապնդել մեր շատ ավելի հեռանկարային անվտանգային կապերը արևմուտքի հետ, իսկ այսօր մեր համար անվտանգությունը շատ ավելի կարևոր է, քան տնտեսության աճի տեմպը, հիմա դա կլինի 10%, թե 7%, թե 5%, եթե մենք արդյունքում կարող ենք կորցնենք նոր տարածքներ, այդ մի քանի տոկոս ավել աճի,
ուրեմն մենք պետք է ընտրենք, որն է մեր համար ավելի կարևոր։ Պարոն Խորշիդյան, հնարավոր է արդյոք ընդհանրապես երրակողմ հանդիպում Սանկտ Պետերբուրգում, տեսակետ կա, որ հենց միայն այս հանդիպումից խուսափելու համար Փաշինյանը չպետք է մեկնի, քանի որ գիտենք Ալիևը նույնպես այնտեղ է, եւ գիտենք, որ ռուսական միջնորդությունը ինչ հետևանքներ է ունենում Հայաստանի համար։ Այո, շատ ճիշտ եք նշում, մենք Սոչիի վերջի երրակողմ հանդիպումը եղել է Սոչիում, եւ տեսանք, թե այդ Սոչիի արձանագրությունը ինչքանով էր տարբերվում բացասական իմաստով նախորդներից, հա, այսինքն ամեն հաջորդ նման բանաձև արձանագրություն այդ երրակողմ հանդիպման իօկուտ Ադրբեջանի է լինում, որովհետեւ Ռուսաստանը ամբողջությամբ շնիկի պես Ալիևի, ուրեմն թաթիկների տակ է պտտվում, Ալիևը ոնց այսպես հրամայում է, Պուտինը այնպես էլ քայլում է, այնպես էլ կատարում է։ Ու Ալիևը ասելով իհարկե հասկանում ենք նաև թիկունքին կանգնած նաև Էրդոգանին, հա։ Հիմա գնում են այնտեղ, որ ինչ անեն, որ հիմա էլ լեգիտիմացնեն Արցախի կորուստը, որտեղ նախորդ անգամ հիշեցնեմ ձեզ, Սոչիի արձանագրությունում ընդհանրապես Լեռնային Ղարաբաղ բարակապակցությունը հանել են նույնիսկ, որտեղ Ալիևը եթե Պուտինին հրահանգում է հանել որևէ բան արձանագրությունից, Պուտինը բավականին խելոք, այսպես գլուխը կախ, ամեն ինչին համաձայնվում է։ Հիմա նույն ձև Ալիևը, եթե մի հատ ականջից քաշի Պուտինի եւ ասի, որ այս անգամ էլ պետք է արձանագրությունում գրենք, որ Ալիևս որևէ հարց Արցախի չկա եւ այլն եւ այլն, դա էլ պետք է Պուտինը խելոք համաձայնվի, այդ դեպքում Փաշինյանը գնում է այնտեղ ինչ անի, որ ինքն էլ դրան տրատակ ստորագրի։ Պարոն Խորշիդյան, ի դեպ նաև տեսնում ենք, որ ռուսական ամբողջ ընդհանրապես քարոշչությունը, ելույթները ամբողջությամբ ադրբեջանական նարատիվներ են, հա, ասենք օրինակ Զախարովայի նաև վերջին հայտարարությունները նկատի ունեմ, այսօր Նիկոլ Փաշինյանը հանրային հեռուստաընկերությանը հարցազրույց է տվել եւ անդրադարձել է այդ խնդրին, անդրադառնալով հայտարարությանը, թե նոյեմբերի 9-ի պայմանավորվածությունները մեծամասամբ Հայաստանի պատճառով չեն կատարվել, Փաշինյանն արձագանքել է, այսինքն նոյեմբերի 9-ի երակողմ հայտարարության մեջ գրված է, որ Ադրբեջանը պետք է Լեռնային Ղարաբաղի հայության վրա հարցակվի, իսկ այդ ընթացքում ռուս խաղապահները պետք է թաքստոցներում մնան, ասել է վարչապետը, ինչպես է գնահատում այս արձագանքը։ Որեն շարունակ Հայաստանը, ընդհանրապես Հայաստանի իշխանությունները լռում էին, որևէ արձագանք չէին տալիս այս հայտարարություններին եւ ոչ էլ արտաքին գործերի նախարարությունը։ Շատ լավ է, որ վերջապես արձագանքում են, բայց ամենալավ արձագանքը կլինի ուղղակի անտեսելը ցանկացած հրավեր, որը որ այդ քարտուղարուհու արտաքին գործերի քարտուղարուհու տերերը հրահանգում են իրեն ասել, հա, եւ կազմակերպում են նաեւ, եթե միջոցառումների մասն ենք խոսում։ Այնպես որ ես կարծում եմ, որ այո, հիմա իսկ ճիշտ ժամանակն է կողմնորոշվելու եւ հստակ ցույց տալու Հայաստանի դիրքորոշումը։ Եթե չենք շտապում դուրս գալուց այդ կառույցների, առնվազն հիմա պետք է հիմքերը նախապատրաստել եւ մասնակցել այդ կառույցների գործնականը։ Պարոն Խորշիդյան, արտաքին գործընթացը։ Ես մի բան եմ ուզում ավելացնել։ Այսպեսի մի կարևոր բան կա, Զախարովան, Մարիա Զախարովան նաեւ այսպեսի մի բան հայտարարեց, որ դա բացական դեր է խաղացել այն, որ Հայաստանը օգտագործել է Լաչինի միջանցքը եւ ինչ որ զենքեր է տեղափոխել, զինուժ է տեղափոխել դեպի Արցախ։ Սկսենք նրանից, որ ինքը դրանով ընդամենը, եթե նույնիսկ այդպիսի բան է եղել, ինքը ռուսական կողմի անգործունակությունն ու մերսակցությունն է, ուրեմն արձանագրել, եթե դա խախտում է նոյեմբերի 9-ի պարտավորությունները։ Բայց ես չեմ հիշում, որ նոյեմբերի 9-ի համաձայնագրում գրված լինի, թե Լաչինի միջանցքով ինչ կարելի է տեղափոխել, իսկ ինչ չի կարելի տեղափոխել։ Միջանցքը հենց դրանով է միջանցք, որ այնտեղով ամեն ինչ էլ կարելի է տեղափոխել։ Եվ հատկապես նաև այն, որ շփման գծի մասին որոշակի հստակ արձանագրում կա նոյեմբերի 9-ի համաձայնագրում, դա նշանակում է, որ այդ շփման գծի այս կողմում կանգնած են բնականաբար զինված մարդիկ։ Դա ոչ թե ռուս խաղապահներն են, որոնք 2000 հոգով ուղղակի ֆիզիկապես չէին կարող ամբողջ շփման գիծը պաշտպանել, այլ հենց տեղի ինքնապաշտպանական, Արցախի ինքնապաշտպանական ուժերն են, որոնք եթե զինված են, բնականաբար այդ զենքի մատակարարները իրենց հասցնելու, իրենց ամրապնդելու, նաև ուրեմն ընթացիկ սպասարկումը իրականացնելու, այո, պետք է մատակարարները նաև իրականացնել, եւ դա որևէ խախտում չի կարող դիտվել։ Այն, որ Ադրբեջանը անընդհատ տարածում է այդ նարատիվը, թե իբր դա խախտում է,
Եվ ցավոք սրտի երբեմն արդարացումներ ենք լսում նաև Հայաստանի արտգործնախարարության մակարդակով, որ Հայաստանը որևէ զենք զինամթերք չի տեղափոխում Արցախ։ Փոխանակ ասեին, որ որևէ նման պարտավորություն Հայաստանը չի ստանձնել նոյեմբերի 9-ի պարտավորանով համաձայնագրով չմատակարարել, չօգնել Արցախի ուրեմն զինված ուժերին։ Ուրեմն այդքանով էլ հենց պետք է ցույց տալ, հիմա էլ նաև պետք է ցույց տալ, որ որևէ խախտում այդտեղ չի եղել, նույնիսկ եթե Ռուսաստանը ինչ-որ նման կարգի բաներ է արձանագրել եւ հիմա հետին թվով փորձում է շանտաժանել Հայաստանը։ Պան Խորշուդյան, Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը հայտարարել է, որ Ռուսաստանի ու Հայաստանի դաշնակցային կապերի ամրությունը քննություն է անցնում, քանի որ Արևմուտքը փորձում է խաթարել երկու պետությունների հարաբերությունները։ Ինչպես է կարձականքում Լավրովի այս հայտարարությունը, Արևմուտքի այսպես անընդհատ մեջբերելով երկու երկրների հարաբերություններում խնդիր ստեղծելու համար։ Լավրովը եւ ընդհանրապես նաեւ իր տերը տխմարության եւ սրիկայության այսպես կոմբինացիա են բավականին հետաքրքիր, հա։ Փոխանակ ասեմ, որ իրենք իրենց դավաճանական քայլերով վանեցին իրենցից նույնիսկ ամենապրոռուսական հատվածը աշխարի, որը որ Արցախն էր, իրենց դավաճանությամբ, իրենց ստորությամբ վանեցին։ Եվ հիմա մի հատ է շարժ են անում Արևմուտքի վրա, թե տեսեք Արևմուտքը փորձում է Հայաստանը մեզնից փոկել կամ չգիտեմ։ Բա Արցախը ով էր ձեզանից փոկում, որ այդ ստորությամբ հանձնեցիք Արցախը Ադրբեջանին, ու պարզել չի ինչքանով եք վաճառել, ինչ գնով եք վաճառել, այդ գինը ձեր մեջ իրար մեջ եք մեջ արել, թե մի մասն էլ թուլապա եք նետել ավելի ստորին ձեր օղակներին, օրինակ նույն այսպես կոչված խաղապահների ղեկավարությանը տեղում։ Ասենք, էլ եմ ասում, այնքան անհեթեթ են, որ այլ այդ իրենց հիմնավորումները, որ բացի վիրավորական այդ տխմարություն բառից չեմ կարողանում ուրիշ բառ գտնել։ Իսկ այդ տխմարությունը զուգորդվում է նաև սրիկայության հետ, որովհետև իրենց պահվածք, իրենց քայլերը ուխտադրության գագաթնակետն են ուղղակի։ Ու այդ ամենից հետո իրենց թվում էր, թե Հայաստանը, հայերը պետք է այդ ամենը մարսեին, ասեն դե ոչինչ, քանի որ մեր մեծ եղբայրն է, ինչ ուզի մեր հանդեպ կանի, մենք էլ պետք է ոչ մի ուրիշտեղ չգնանք, ուրիշտեղ անվտանգություն չփնտրենք։ Պան Խորշիդյան, ելույթ ունելով արտաքին գործերի նախարարությունում, Նիկոլ Փաշինյանը դարձյալ անդրադարձել է խաղաղության պայմանագրին, նախույս է հայտնել, թե խաղաղության գործընթացը միտումնավոր չեն ձգձգի։ Ինչ նկատի ունի Փաշինյանը, ով է ուզում միտումնավոր ձգձգել այդ գործընթացը, Ադրբեջանը։ Ոչ միայն, նաև Ռուսաստանը։ Այո, իրենք այստեղ երկուսով բավականին սերտ համագործակցությամբ, ինչպես միշտ գործում են, ոնց որ 2020 թվականներ, ոնց որ 16 թվականներ, ոնց որ 23-ի սեպտեմբերի 19-ին էր, այդ բոլոր միջոցառումների եւ նաեւ այդ արանքում Հայաստանի վրա հարձակումները Ադրբեջանի հետ, բոլորը իրենք գործել են միասին, իրենք հանցակիցներ են, երկու ագրեսորներ ձեռ-ձեռի տված, մեկը Ուկրաինայում եւ երկուսը միասին Հայաստանի դեմ անդադ այդ ագրեսիվ գործողությունը իրականացրել են։ Նույնը հիմա Ռուսաստանին ձեռք չի տալիս, որ Արևմուտքը Ադրբեջանի ձեռքերը կապի այդ խաղաղության պայմանագրով եւ Ռուսաստանը կորցնի իր բութ գործիքը Հայաստանի դեմ գործելու Հանձին Ալիևի այդ դիկտատորական ռեժիմին, հա։ Այնպես որ իհարկե Ռուսաստանին դա ձեռք չի տալիս, դրա համար է հիմա Ռուսաստանը Ալիևին էլ առանձնապես ձեռք չի տալիս այդ խաղաղության պայմանագիրը, բնականաբար, բայց ինքը ճշված է Արևմուտքի կողմից։ Եվ որպեսզի այդ ճնշումներին հակակշռի, Ռուսաստանը այսպես անթափ թևեր է տալիս Ալիևին, այդ թվում իր հակահայ հերթական քայլերով, ոնց որ այդ շարժն էր, հա, վերջի շրջանի, որ Հայաստանի հանդեպ իրենք իրականացնում են եւ ձեռի հետ էլ թեթեւ շանտաժ են անում, թե ասենց կլինի ձեր հետ, ասենց կլինի ռիսկերի տակ եք մտնում, եթե հանկարծ դուրս գաք ՀԱՊԿ-ից, ԱՊՀ-ից, ԵԱՏՄ-ից եւ այլն, հա, ձեռի հետ էլ մեկ-մեկ լարսն են փակում, որ հիշեցնեն, որ կարող ենք էս փակենք, այն փակենք։ Մենք այդ ամբողջ այդ հրեշավոր կայսրության բոլոր այդ կապանքներից պետք է միանգամից ազատվենք, ձերբազատվենք, ինչքան էլ որ դա տնտեսական ինչ-որ խնդիրներ առաջացնի մեզ համար, քանի դեռ այդ հնարավորությունը ունենք, վաղ կարող է այդ հնարավորությունը չունենանք։ Պան Խորշուդյան, դրա համար ինչ է պետք, քաղաքական կամք շատ արագ ընդհանրապես տնտեսության, արտաքին քաղաքականության դիվերսիֆիկացում, եւ արդյոք այս առումով լուրջ քայլեր տեսնում եք, որովհետեւ իշխանությունը մի կողմից անընդհատ դժգոհություն է հայտնում, օրինակ ՀԱՊԿ կառույցից, բայց կոնկրետ քայլեր, ռեալ քայլեր չի անում, դեռ պատասխան է սպասում ՀԱՊԿ-ից։ Ընդհանրապես ես խիստ դժգոհ եմ թե տեմպերից, թե որակից իշխանությունների աշխատանքի,
ուղղությունը թերևս ճիշտ է ընտրված, բայց այդ աշխատանքի ծավալը, որակ, արագությունը խիստ թերիր է։ Եվ դա կապված է նաև այն ահավոր բացասական կադրային քաղաքականության հետ, որը Նիկոլ Փաշինյանը վարել է իր պաշտոնավարման ընթացքում։ Արդյունքում իր շրջապատում բազմաթիվ անբաններ կան, տգետներ կան, որոնք ոչ թե խոսում նաև կոռուպցիան է գլուխ բարձրացնում հիմա, հատ-հատ անունները պարբերաբար հնչեցնում ենք ես եւ մյուս քաղաքացիական ներկայացուցիչները, եւ կարծես թե դա ոչ մի ազդեցություն չի թողնում, կարծես թե դեռ է տալիս այդպես հասկանաց տանել այդ կադրային ուրեմն խնդիրները դեպի ավելի ահագնացող ճահճացող վիճակ։ Հիմա մենք այն ռեժիմում պետք է աշխատենք, որ կարողանանք այն ամբողջ կորցրածը 20 տարիների նախկին այդ գանձագողերի տիրապետության շրջանում Հայաստանի կորցրած 20 տարիները մի քանի տարում վերականգնել։ Դրա համար 24 ժամ օրվա մեջ այդ ռեժիմով պետք է աշխատենք, հատկապես պետական ապարատը։ Այդ ինչի քաղաքացիականությունում մենք կարող ենք մեզ ստիպել այդ ռեժիմով աշխատել։ Եմ մեր անձնական գործերը թողած, մեր բիզնեսը թողած, այդ ամեն ինչը թողած բաղվել նաև հանրային եւ պետական գործերով, իսկ պետական չինովնիկների, հատկապես ազգային ժողովի падգամավորների բացարձակ մեծամասնությունը իրենց նեղություն նույնիսկ չեն ուզում տալ, մի քիչ ավելի արագ, ավելի արդյունավետ օպերատիվ աշխատել։ Ընդհանրապես եվրոպացի պաշտոնյաների, եվրոպացի գործիչների համար Հայաստանի վարած արտաքին քաղաքականությունը, պան Խորշեդյան, որքանով է ընդհանրապես այսպես հասկանալի, հա, որտեվ նշվում է, որ Հայաստանը այս առումով չունի հստակ ռազմավարություն, այսպես տարերայինորեն է իր արտաքին քաղաքականությունը վարում։ Համամիտ եք արդյոք այս գնահատականը։ Ես ավելին ասեմ, շատ եվրոպական չինովնիկներ եւ փորձագետներ, ում հետ մենք շփվել ենք, միշտ մտքում ունեն 13 թվականը, այդ մտահոգությունը իրենք բոլոր ունեն, որ կարող է հանգարց Հայաստանը նորից իրենց ապրի եւ հա մի դիշերում տեղափոխվի էլի տակուկ ճակերտավոր, հա, իրականում հերթական աղետը նախապատրաստելով մեր երկրի գլխին տեղափոխվի ռուսական հովանու տակ նորից։ Դրա համար էլ մարդիկ շատ չեն աշտապում, հա, ինչ որ բաներ տեղի ունենում է, ինչքան որ Հայաստանն է ուզում այդ սերտացումը հարաբերությունների։ Իրականում, երբ որ Նիկոլ Փաշինյանը ասում էր, մենք պատրաստ ենք այնքան եվրոպային մերձենալ, ինչքան եվրոպան հնարավոր համարի, Եվրոպան ասել է, որ ինքը հնարավոր է համարում ընդհանուր միջև Եվրոմիության անդամ դառնալը Հայաստանի։ Տարբեր մակարդակներով դա հասկացրել են մեզ։ Հիմա Հայաստանն է ինչքան է պատրաստ դրան գնալ։ Հիմա Եվրոպան է մեզ ասում, մենք պատրաստ ենք ձեզ այնքան ընթառաջել, այնքան տեղ տալ, ինչքան դուք ուզենաք, բայց դուք ինչքան եք ուզում։ Հիմա Հայաստան ինչքան որ ուզում է, այնքան էլ տալիս են, ինչքան հարաբերությունների սերտացում ուզում է, այնքան էլ տալիս են։ Ուզեց ռազմավարական պայմանագրեր կնքել տարբեր երկրների հետ, նույնիսկ Եվրոպայից դուրս, նկատունիմ Եվրոմիությունից դուրս, նույն մեծ Բրիտանիայի հետ կնքեցին մարդիկ։ Ուզեցավ ռազմական համագործակցության Ֆրանսիայի հետ, Հունաստանի հետ կնքեցին։ Ինչ որ ուզեց, դեռ ոչ մեկ ոչ չի ասել, այնքան որ ասում են, դուք պատրաստ եք, այդքան համարձակություն ունեք, եկեք մենք ձեզ կօգնենք։ Շնորհակալ եմ, պան Խորշեդյան, իսկ ես հիշեցնեմ, որ զրուցում էինք վերլուծաբան, ազատ քաղաքացի հասարակական կազմակերպության ղեկավար Հովսեփ Խորշեդյանի հետ։